Շնորհակալություն, պան Հայրապետյան, տեսեք այն հարցը, որ տրվում է բյուջեի թեր հավաքագրման հետ կապված, դա ճիշտն ասած այս վարկային փաթեթի հետ կապված երևի ամենականխատեսելի հարցն է։ Ու հիմնական զեկուցողը գալիս է ամբյոնից ասում է, գիտեք, ես այդ թիվը չեմ կարող ասեմ։ Այստեղ երկու վարկած կա, մեկը, որ լավ չեք պատրաստվել այսօրվա զեկուցմանը, երկրորդն է, թիվը այնքան վախենալու է, չեք ուզում հրապարակեք։ Ես ասեմ, որ հոկտեմբերին ֆինանսային նախարարը արդեն 60 միլիարդը հրապարակել է, ինքը ասել է, որ կանխատեսվում է 60 միլիարդ ցուցանիշ, բայց եթե հաշվի առնենք, որ հոկտեմբերի վիճակագրական տվյալներով տնտեսական ակտիվության ցուցանիշը մինուս 8 է գնացել, որը ոչ մի տեղ չէր կանխատեսվել, այդ 100 միլիարդ դրամի գնահատականը հլը կարող է պարզվի մեղմ գնահատականը։ Այնպես որ հիմա պետք է ասեք, չեք պատրաստվել, չէ թիվ վախենալու է, չեք ասում։ Հիմա երկրորդ հարցը, տեսեք, 2016 թվականի բյուջեի նախագծում, 2016 թվականի բյուջեի նախագծում գրված է, որ 16 թվականին Հայաստանը վերցնել է 443 միլիոն դոլարի վարկ, դա բյուջեի նախագծում է։ 2017 թվականի բյուջեի նախագծում, կամ արդեն ընդունված բյուջեում են էլ արդեն ընդունված, ասվում է, որ 16 թվին մենք ստանալու ենք 550 միլիոն դոլարի վարկ, այսինքն նույն բյուջեի մեջ, մի տարվա մեջ 100 միլիոն դրամի շեղում է տալիս կանխատեսումը։ Սա ինչ է, սա նշանակում, սա չի կարող արդյոք մեկնաբանվել, որ կառավարությունը ընդհանրապես իրավիճակը իր վերահսկողությունից դուրս է գալիս, որովհետև եթե կառավարությունը ընդամենը մի տարվա մեջ 100 միլիոն դրամի գնահատման շեղում է տալիս, սա մեծ պրոբլեմ է։ Հաջորդը, նորից դուք պարտք հնա ցուցանիշի հետ կապված, ձեր ղեկավարը ֆինանսների նախարարը արդեն ասել է, որ 2017 թվականի արդյունքներում այդ ցուցանիշը 54.6% է լինելու մոտավորապես։ Հիմա դուք լրիվ ուրիշ թվեր եք ասում, դուք պարզ է օգտվում եք նրանից, ձեզ պետական պարտքի մասին օրենքի վերջին փոփոխությունից, ԿԲ պարտքը առանձին և այլն, բայց հիմա էլ 2017 թվականի բյուջեի նախագծով դրված ցուցանիշներով 17 թվի արդյունքներով մեր պետական պարտքը լինելու է 6.2 միլիարդ դոլար։ Հիմա դա ձեր գնահատման մեր ՀՆԱ-ի քանի տոկոսն է առնելու։ Ձեզ համար ակնհայտ չի, որ դա 50%-ից ավել է առնելու ամենալավատեսական գնահատականն է։ Հա, 60%, ինչքան է առնելու, թող ֆինանսների փոխնախարարն է։ Լավ, շնորհակալություն։ Ես ասեմ ուրեմն կոնկրետ թվերով, հա, բայց ուղղակի եթեները շատ են լինելու, քանի որ ապագային վերաբերվող է, պայմանականությունները շատ է, պետք է օգտագործեմ այլ հավասար պայմաններում, ինչ որ ենթադրել ենք, գամ վերջից։ Ուրեմն մեր ընդհանուր պետական պարտքը լինելու է 55.5% այս տարվա համար, 16-ի համար։ Կենտրոնական բանկի պարտքը լինելու է 4.8% հնայում, այսինքն եթե իրան 4.8-ը տեղից հանում եք, գալիս եք ֆինանսների նախարարի ասած 50.4-ին, ոչ թե 54-ին։ Ներքին պետական պարտքը հնայի մեջ լինելու է 9.9%։ Գնանք 2017 թվական, 2017 թվականին բոլոր պարտքեր իրար հետ, կենտրոնական բանկ, կառավարություն, լինելու է 56.8%։ Թիվը լինելու է ոչ թե 62, ինչպես դուք եք նշում, այլ լինելու է 63։ Հնայի մակարդակ ասեցի այլ հավասար պայմաններում, ինչ որ բյուջեում դրած է, այսինքն 3.2% 2017-ի։ Հիմա այս ցուցանիշները հարաբերական են, պայմանականությունները շատ են, դրա համար ասեցի սկզբից, որ այլ հավասար պայմաններում, եթե այն ինչ որ ունենք այս պահին, այդպես լինի։ Ինչ վերաբերում է ցուցանիշների շեղմանը, պարոն Փաշյան, միշտ բոլոր բյուջետային տարիների ընթացքում այդ շեղումները լինելու են, չի կարա լինի մի կանխատեսում, որի վրա բյուջե, հետո գանք հաշվետվություն տանք, կամ տարվա ընթացքում չշշգրտենք, գանք դուրս գանք այն թվի վրա, որ թիվը որ դրել ենք, մեր կյանքում էլ է տենց, մի բան նախատեսում ենք, չի ստացվում, կամ էլ հաջողություն առնում, մենք զարմանում ենք այդ հաջողությունից։ Հիմա
Մեր անհաջողությունն է այս տարիներին ընթացքում։ Եթե հիշեք, մինչև 2009 թվականը այն ժամանակ էլ հակառակ երևույթներ։ Այսինքն մենք չենք սպասում, դնում էինք 4%, 3% տնտեսականաճ, մեկ է դուրս էին գալիս 6-7, 1-1-10. Այն ժամանակ էլ պրոցեսը հակառակ ուղղվածություն ուներ։ Ուզում եմ ասեմ, միշտ էլ այդ խնդիրը լինելու է, որտեղ չի, դրա համար էլ բյուջետային գործընթացների վերջում նախատեսված է հաշվետվություններ միջազգային պրակտիկայում, որով արդեն բացատրվում է, թե ինչու շեղվեց սպասումները և հետևաբար նաև այդ շեղումների բացատրությունը, ինչքանով են իրենց գործողություններով պայմանավորված, ինչքանով կառավարելու գործողություններով, ինչքանով օբյեկտիվ գործողություններով, ինչքանով աշխարհի գործողություններով։ Ինչ վերաբերվում է հարկերի թեր հավաքագրմանը, ես ասեմ, որ բյուջեով 2016 թվականին հաստատվածը 1,129,000 հարկային եկամուտներն է։ Հիմա այս պահի դրությամբ, թե տարին ինչով կավարտվի, ես կդժվարանամ ասել, եթե դուք ինձ կարողանաք ասեք տարին ինչքանով կավարտենք, ես կասեմ թեր հավաքագրում ինչքան կլինի։ Մեր սպասումներով 1,070,000-ի կողմերն է լինելու, չգիտեմ, պլյուս մինուս 25 միլիարդ, չգիտեմ, մոտավորապես այս կարգի թվի վրա ենք ենթադրում։ Եթե դուք կարող եք ավելի կոնկրետ ասել, շեղումը կարանք շատ հանգիստ հաշվենք։ Շնորհակալություն։ Պարոն Փաշյան, ներողություն, պարոն Փաշյանն ասաց ձեր հաշվարկելով, որ դուք ունեք։ Շեղումները շատ կլինեն, թե քիչ կլինեն։ Տրիլիոն հար։ Ներողություն, պարոն փոխնախարար։ Այո։ Գիտեք, դուք X եք, X թիվ եք հաշվարկել։ Դուք ձեր մեջ գիտեք, չէ, եթե չեք հաշվարկել, բնականաբար դա շատ անլուրջ է։ Հաստատ հաշվարկել եք, դուք եք նախարարություններն էլ, նախարարությունը մեր գործընկերներն էլ, գիտեք։ Դուք ունեք որոշակի հաշվարկ, միգուցե նպատակահարմար չեք գտնում հնչեցնել, դա այլ խնդիր է, բայց դուք որպես պրոֆեսիոնալ մարդ պետք է ունենաք այդ հաշվարկը։ Հիմա պարոն Փաշյանը, եթե ես ճիշտ ասեմ, ներողություն եմ խնդրում, պարոն Փաշյան, այս մարդ ուզում է ասի, նոր տարուց առաջ դուք եք, որ ժողովրդին ասենք բոլորս, ձեր հաշվարկած թվի շեղումը շատ ա լինելու ձեր սպասվածից, որովհետև կա շեղումներ, ասենք շեղումները սպասվածից ավել է լինելու, թե պակաս է լինելու։ Հիմա պարոն Փաշյանը թող իր արձագանքը ասի, հետո դուք ամբողջապես կպատասխանեք։ Պարոն Արապեզյան, չնայած դուք այն ամենայնիվ թվեր չհրապարակեցիք, բայց ես ստիպված եմ խոստովանել, որ դուք երևի առաջին հիմնական զեկուցողն եք, որ հարցին արմատապես պատասխանեցիք ընդհանրապես այս ամբողջ բանավեճի, ասելով, որ եթե մեր կյանքում լավ բան լինի, մենք պետք է շատ զարմանանք։ Դա ըստ էության տալիս է բոլոր հարցերի պատասխանը։ Հիմա դուք ճիշտ եք ասում, հիմի մեր բյուջեն այս բյուջեա 70 միլիարդ ավել պակաս է, պակաս կլինի, կգնանք պարտ կվերցրենք, ինչա, պրոբլեմ չկա։ Այսինքն խնդիրն էնա, որ թե ինչքան պարտ կվերցնեն, մանավանդ, որ ինչպես դուք եք ասում, մեզ վստահում են, պարտք են տալիս, ես ելույթում կանդրադառնամ այդ վստահել պարտ տալու և ընդհանրապես հաշվարկների լրջությանը, որովհետև գլոբալ հարցը հետևյալն է, կառավարությունը իրավիճակը վերահսկում է, թե չի վերահսկում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ամբողջությամբ վերահսկում է, և ոչ միայն վերահսկում է, այլ այնտեղ, որտեղ ռիսկեր է տեսնում, այդ ռիսկերի մեղման և չեզոքացման գործողություններ էլ է իրականացնում, ինչպես նաև իրականացրել է այս վարկի պայմաններում, որի դեպքում ես ասում եմ, եթե այսօր դուք գումարի մասին եք խոսում, պատկերացեք կառավարությունը ինչպես է կարողացել կառավարել, որ մինչև դեկտեմբերի 22-ը բոլոր ծախսերը կատարել է ժամանակին ամբողջությամբ, չի դիմել էս գումարի համար, մինչև էս ամբողջ պրոցեսը եկել հասել է ստեղ, որ արդեն եկել ենք ազգային գործողությունը սաղավարտել ենք, եկել ենք ասում ենք, որ մենք բյուջեով նախատեսված գումար ունենք, պետք է ստանանք, վավերացնենք այս համաձայնագիրը, գնանք ստանանք, այսինքն կառավարությունը այդքան կարողացել է կառավարել, այն պայմաններում, երբ որ հարկերը, մենք 60 միլիարդ, հենց իմ ասած թվերով էլ 1,129,000 և 1,072,000, եթե ասում եմ, հանեք այդ 60 միլիարդը, մեր մտքում մենք ունենալով կառավարել ենք, այսինքն, եթե մենք դուրս ենք գալիս 1,072,000-ի վրա, ստացվում է, որ մենք հստակ, մենք կառավարել ենք ու գնահատել ենք այդ գումարը ինչքան է լինելու։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, կարող եք զբաղեցնել ձեր տեղը, պարոն